Qu'est-ce qui se passe? Ստրասբուրգի կենտրոնում Սուրբ Ծննդյան տոնավաճառի այցելուների վրա կրակել է Ֆրանսիայի ամենավտանգավոր հանցագործներից մեկը, նրա անունը Ֆրանսիայի պետանվտանգությանը սպառնացող անձանց ցանկում է։ 29 տարեկան ծնունդով Ստրասբուրգից։ Կրակոցներից մի քանի ժամ առաջ ոստիկանությունը հատուկ գործողությամբ փորձել է նրան ձերբակալել, բայց չի հաջողվել։ Նրա տանը հայտնաբերվել են նռնակներ եւ այլ զինամթերք։ Նա ավելի վաղ ազատազրկվել էր նաեւ Գերմանիայում։ Ստրասբուրգի հրաձիգին դեռ որոնում են 600 ոստիկաններով եւ ուղղաթիռներով դեպքի վայրից փախել է տաքսիով, մեքենան առևանգել է։ Որորդը պատմել է, որ վիրավոր էր ցախ ձեռքից, կրակոցներից հետո ոստիկանության հետ հրաձգություն էր սկսվել։ 7-8 կրակոց եմ լսել, մարդիկ փախչում էին գորալով եւ զգուշացնելով, որ այնտեղ կրակում են։ Հարձակման հետևանքով սպանվել է 3 մարդ, 12 վիրավորներից կեսի վիճակը ծայրահեղ ծանր է, սա նշանակում է, որ զոհերի թիվը կարող է ավելանալ։ Քաղաքը կաթված է, հարե ոստիկանությունը բնակիչներին հորդորում է դուրս չգալ տներից, եթե դա խիստ անհրաժեշտ չէ։ Ֆրանսիայի իշխանությունները կատարվածը որակել են ահաբեկչություն, երկրում հայտարարվել է ահաբեկչության վտանգի ամենաբարձր աստիճանը, ուժեղացվել է սահմանային հսկողությունը հասարակական վայրերում եւ հատկապես Սուրբ Ծննդյան տոնավաճառներում անվտանգության ստուգումները խստացվել են։ Անի Ավետյան, ժամը լրատվական։